Հատուկ արիցներ ունեք ու չգիտեք ինչ մազերի զարդեր գրել։ Այս վիդեոյում ձեզ ցույց եմ տալու 10 հատ մազերի նորաձև զարդեր դոնի, դպրոցի և ամեն օրվա համար։ Եթե հետաքրքրեց, դիտեք վիդեոյ մինչև վերջ։ Բոլորին, ցերեդ եմ գրգին ես Անժելան։ Այս վիդեոյում ուզում եմ ձեզ ցույց տալ շատ սիրուն և մատչելի մազի զարդեր, պատրաստված ծաղիկներից, ժավավեններից և տարբեր իրերից, որը կարող են լինել հիանալի լրացում սանրվածքի վրա։ Ովքեր գիտեն, ես անցած վիդեոյում հայտարարել էի, որ այս վիդեոյում էլի լինելու է մրցույթ, դրա համար նայեք վիդեոյ մինչև վերջ, որովհետև վիդեոյի վերջում ես ասելու եմ, թե ինչ են մրցույթի մասնակցելու կանոնները և ինչ եմ նվիրելու հաղթողին։ Նաև ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, որ այս վիդեոյի ընթացքում ես ստակցնում եմ այսպիսի սիլիկոնե ադրճանակ իմոջիներ։ Դրա համար նայեք վիդեոն մինչև վերջ, իսկ եթե գտնեք և հաշվեք այս սիլիկոնե ադրճանակ իմոջիները, կանակը գրեք կոմենտներում և այսպիսով ձեր կոմենտը կհայտնվի իմ հաջորդ վիդեոյում։ Իսկ հիմա բաժանորդակրվեք իմ ալիքին, եթե դեռ չեք բաժանորդակրվել և անպայման սեղմեք զանգակը, որպեսզի սկսենք։ Ծաղիկներով պատրաստում ենք այսպիսի մազի զարդ։ Տաք սոսինցով ծաղիկները փակցնում ենք նմանատիպ տելի վրա։ Եթե փոքր եք, դիմեք ձեր ծնողներին, որպեսզի օգնեն ձեզ այս գլուկանը կամ դակ սոսինցը օգտագործելու։ Մազերը սկաբում եմ։ Այսպիսի սպունկը օգտագործում եմ։ Մազերը սպաթաթում եմ այս սպունկին շուրջը։ Մազագալով ամրացնում եմ և այս պատրաստած ծաղիկներով զարդը դնում եմ մազիս վրեն։ Կապում եմ ներքևից և վերջ մեր առաջին զարդը պատրաստ է։ Ուզում եք խապել ձեր ընկերներին, որ գտրել եք ձեր երկար մազերը, ընդամենը մեկ ժապավենով ես ձեզ ցույց կտամ, թե ինչ պետք է անեք, որպեսզի ձեր մազերը գարշ լինեն։ Ժապավենը դնում եմ մազերիս ներքևը, սենց և վերևից գաբում եմ։ Իջեցնում եմ դեպի ներքև, այսքան։ Եվ այդ ավելորդ մազերը բահում եմ իմ մազերի մեջ և վերևից կաբում եմ։ Եվ սենց, ես արդեն կարջ մազեր ունեմ։ Երորդ DIY-ին համար մեզ պետք է ընդամենը գունավոր մանիքյուրներ և հերագալ։ Հերագալը ներգում եմ ձիածանի գույներով։ Եվ վրեն ներգում եմ փայլուն մանիքյուրով։ Իտեպ, այս հերագալը սազում է ամեն շորերի հետ։ Չորորդ DIY-ին համար օգտագործում ենք այսպիսի կտոր, կործվածք, տաք սոսինցը դնում ենք հերագալին մեջ և այս կտորը պակցնում ենք հերագալին վրան։
Գիտեք, իմ նախորդ վիդեոները, որտեղ պատրաստում եմ տաք սոսնցով սիրուն աշխատանքներ։ Այս հերագալը կարող եք անգամ օգտագործել դպրոցում։ Հինգերորդ, պատրաստում ենք ծաղիկներով զարդարված մազագալ։ Մեզ պետք է ծաղիկներ, մազագալ և ձեր ժամանակից 30 բարյան։ Տաք սոսին ձեմ դնում և ծաղիկները պակցնում եմ մազագալին վրան։ Շատ պարզ, մատչելի և միևնույն ժամանակ նուր և յուրօրինակ ձևավորում։ Վեցերորդ, պատրաստում ենք հյուսված գլխագապ։ Հին տիշերտները կտրում ենք, կապում ենք վերևից և սկսում ենք հյուսել։ Իրար ենք միացնում, Յոթերորդ, հերագալին վրա պատատում ենք այսպիսի ժապավեն, և այս փոքր վարդերը պակցնում ենք հերագալին վրան, սենց։ Ութերորդ, այս մազագալները հիմնականում նախատեսված են մազերի ամրացման համար, բայց եկեք հիմա գունավոր մանիքյուրներով ներգենք, որպեսզի դրանք դարձնենք ավելի գեղեցիկ և ոճային։ Իներորդ, հաճախ խանութներում տեսնում եք այս հերագալներից, ընդամենը պետք է գդորը գպցնեք հերագալին վրան, և մի հատ ուրիշ գդորմը բերեք և հանկույծանեք սենց և գպցնեք հերագալին մեջտեղը։ Կոմենտներում կրեք, դե որ մազի զարդը ավելի շատ հավանեցիք ու կպատրաստեիք տանը։ Եվ 10-րդ պատրաստում ենք այսպիսի վարդակապ։ Գդորը ձալում ենք, տաք սոսնց ենք դնում և պակցնում ենք իրար։ Ես կոմից էլի ձալում ենք, սոսնցում ենք և պակցնում ենք իրար։ Ուրիշ գդորմը բերում ենք և սոսնցում ենք, էլի ենք սոսնցում։ Եվ այսպես ձալում ենք այս կտորը և սոսինց ենք դնում այս հատվացներում։
Են միս գդորը բերում ենք, պատատում ենք և սոսնցում ենք։ Մազագալը անցնում ենք վարդակապի մեջ և վերջ։ Ավարդեցինք մեր DIY-ները, եթե հավանեցիք այս վիդիոն տրեք լայք, իսկ հիմա ասեմ, թե ինչ եմ նվիրելու հաղթողին։ Ուրեմն ես հաղթողին նվիրելու եմ այս սիրուն զարդերը, որը պատրաստել ենք այս վիդիոյում։ Իսկ ինչ են մրցույթի մասնակցելու կանոնները, ուրեմն այս վիդիոյին դակ գրում եք կոմենտ, թե առաջին, բաժանորդակրվել եք իմ հալիքին, երկրորդ հետևել եք իմ Instagram-ի էջին և երրորդ հետևել եք իմ Facebook-յան էջին։ Եթե այս երեք կայլերը անեք, կարող եք մասնակցել մրցույթին։ Իսկ մի բան էլ ասեմ, դղաներ դուք էլ կարող եք մասնակցել մրցույթին, իսկ եթե հաղթեք, կարող եք այս նվերները նվիրել ձեր քույրիկին կամ ձեր ընկերուհին։ Եվ ես հաղթողին անունը կհայտարարեմ իմ հաջորդ վիդեոյում։ Դե ինչ, շնորհակալություն դիտելու համար, մուա, կհանդիպենք շուտով։